համար քու չանկերդ որոնք գնես աշխարհին հետ հարաբերաբար բարդված վիճակներ ունենաս գուզես ու մարդոց խոսիլ հագարակ չես գաղապարին բայց օրը մեկումը չես խոսիր միշտ պատճառ ունիս չխոսելու միշտ պատճառ ունիս Հիսուսը քու ցանկովը չներգայացնելու միշտ Հիսուսը քու գյանքի նավագիտ վերի բաժինը քնածած բահածես եւ թուն գործես քու ուժերովդ քու ճանկերովդ այս նավագը ամեն արգելքներով ամեն փոթորիկներով մեջ քշել եւ շատ անգամ միան դրդուն չգնես որ հոգը չէ թուն մենք կճարչարվինք եւ մենք դժվարության մեջ է գանցինք եւ քու հոգը չէ եւ մեզի չես օգներ եւ մեզի չես ներ բայց նույն իրականության մեջ պետք ունիս քու աղոտքի գյանքովդ եւ հավատքի գյանքովդ արտընցնել այդ Հիսուսը շատ անգամ երբ մարդոց ասեմ գսեն հայ ես միշտ կարտընցնեմ Հիսուսին բայց չարտննար Հիսուսի հիմա չես կնար արտընցնել իրեն ինչպես արդուները մեգումը գարտընցնես ճուր գտապես վրան անգողինեն կքաշես գերին գինացնես գարտն այդպես չես կնար արտընցնել Հիսուսը որովհետև Հիսուսը այլևս ֆիզիկական քեզի հետ չէ Հիսուսը քեզի վերածեց իր մարմինին մեկ անդամին եւ որդուն հավատքով գաբրիս ինքնապերապար Թուն ներսեն թուրս կփոխագերբվիս եւ քու ինքնությունդ Հիսուսի ինքնությունը գլա եւ հետեւաբար հարցը արտընցնելու հետ կապ չունի, երբ թուն արթնաս, Հիսուս կարթնա։ Ամեն, քանի որ դես է, երբ թուն կարթնաս, Հիսուս կարթնա։ Եվ հետեւաբար մեր պետքը Հիսուս արթնցնել չէ, աղոթքներով իրեն բաներս էլ չէ, իրեն անդրադարձնել չէ, մեր արթնալը Հիսուսը կարթնցնե։ Որովհետև ես կներգայացնեմ իրեն, թուն կներգայացնես իրեն, քանի որ դես համացայն է։ Մեր աղոթքները մեր ինքնությունը արտընցնել է։ Մեր ինքնությունը Հիսուսով փոխել է։ Մեր ինքնությունը քրիստոնեական եւ քրիստոնեա վայել դարձնող ինքնություն է եւ անոր համացայն է որ մենք պետք է ապրենք, անոր համացայն է որ մենք պետք է շարժենք եւ պիտի նկատենք որ այս ցևով Հիսուս արտընցած միտելա եւ նավագը պիտի խաղաղություն ունենա, փոթորիկները պիտի թաթրին, արգելքները ամբողջ պիտի վերնան։ Երբ Հիսուսը գարտնակու մեջ է, Հիսուսին հաղթությունն է որ գարտնակու մեջ է։ Այդ բահունդուն կսկսի տեսնել սատանան գողկրտված, հիվանդությունը փախած, եւ նեղությունները եւ դարաբանքները անցած եւ հաճողությունը ավելցած։ Ամեն։ Հետեւաբար քու գյանքիդ մեջ Հիսուսը արտընցնելը, Հիսուսին հաղթությունը արտընցնելը, անոր համար գսե, որ ես աշխարհին հաղթեցի, դուք բեկչունիկ վախնալու։